Ես քեզ ասում եմ հայկական ավանդական ուտեստներ, դու գնահատում ես 1-ից 10 բալային համակարգով առանց իմանալու հաջորդը ինչ է գալու։ Լավ է։ Եվ առաջինը խաշ։ 6։ Ես չգիտեմ դու գիտես թե չէ, բայց քյալա գյոշ։ Չէ, չեմ կերա։ Դե մի տե դիր, ինչ ասեմ։ Իրա մեջ բան է, սենց չորաթանով սարքած բան է, չորաթանը վրեն ոսպ եւ ղաուրմա։ Դե լավ, արի 9։ Չգիտեմ, էսի կերել ես թե չէ, բայց Կարող են հենց բաներ պիտի ասես, որ փորձած լինեմ։ Քյալա։ Քյալա էլ չեմ կերել։ Ըստ քեզ Դե արի 8, լավ։ Ես շատ եմ ուզում փորձեմ քյալա։ Մենք կարող ենք գնանք Գյումրի։ Գանք, այո։ Ղափամա։ Ղափամա 5։ Հարիսա։ 7։ Ես հարիսա չեմ սիրում տենց շատ։ Սպաս։ 4։ Ուզում ջոգեմ որի համար է սպահե մեկը, էլի։ Ժենգյալով հաց։ 3, 3, արի 3։ Լեգենդար է, խորոված։ Դե երկրորդ տեղը թող լինի։ Լավ, դժվժիկ։ Դժվժիկը թող գնա 10-րդ տեղը։ Ու քո մոտ առաջինը գալիս է քյաբաբը։ Գառան խաշլաման։ Դե ոչինչ, լավ։ Դուք ինչ եք սիրում հայկական խոհանոցից, հələ գրեք մի քիչ լոզներս գնա։ Գիշերվա 1000-ին ինչ որ մեկը էս ռիլը տենա։ Իջնենք մի բան ուտենք էս, հա։ Պետք է խաշերը մի քիչ առաջ գար, եթե հաշվի առնենք մնացած բաները, հա։